Հարավարդյան, դուք հնարավորություն ունեցեք խոսելու, էլի, խնդրում եմ, ինդավեն, խնդրեմ պատրաստի պարոն Խաչատրյանը։ Ըստ էության իմ ելույթը կարելի համարել պարոն Գաբրելյանի ելույթի շարունակություն, որովհետև գիտեք, ինձ համար զարմանալի է այստեղ, պարոն Խաչատրյանը շատ ճիշտ ասեց, սեմինարը ինչքան պիտի շարունակվի, այսօր ձեր տված հարցու պատասխանի արդյունքում ես հասկացա, որ այն հարցերը, որ դուք այսօր տվեցիք պարոն Մկուչյանին, մենք դա սովորել ենք վստահված անձերի դասընթացների ժամանակ, հանձնաժողովի անդամի դասընթացների ժամանակ։ Այսինքն, երբ որ ազգային ժողովի պատգամավորը ասում է, արդյոք կարող է քաղաքացին մեկ այլ անձի անձնագրով գա այլ քաղաքացի և փորձի քվեարկել, ու հարցնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահին, դա ուղղակի ծիծաղել է, որովհետև այդ պահին տեղամասում գտնվող ամենա առաջին անգամ մասնակցող վստահված անձը կամ դիտորդը կարող է տեսնել, որ մարդը կատարում է հանցագործություն, այլ անձնագրով գալիս է, ուզում է քվեարկել ուրիշի տեղը։ Ու դա խորհրդավոր ձայնով պիտի ասվի, որ արդյոք դա հանցագործություն է, իհարկե հանցագործություն է։ Եվ դուք ասում եք, ինչ-որ մեկը սխալմամբ ուրիշի տեղը, որ ստորագրել դուք ինչ կանեիք, ես հանձնաժողովի քարտուղար եմ եղել 17 թվականին, երբ մեկը եկավ ընտրեց գնաց, հետո եկավ իր օգնող որպես, դա թույլ էր տրվում այլ քաղաքացու, և սխալմամբ իր անձնագիրը տվեց։ Իր անձնագիրը տվեց և գնաց կրկնա քվեարկություն միանգամից։ Սակայն նա ինչ-որ այլ մարդու էր օգնում, բոլորը տեսան, դուք դա ինչպես կվորակեիք, չգիտեմ, դուք կասեք, հա, իշխանություններն է կան, ձեր իշխանության ժամանակ էր, իտե, պարոն Վարդևանյան, 17 թիվներ, ուղղակի ոստիկանությանը կանչեցինք, անձանագրեցինք, այն ինչ, որ ընտրական օրենսգրքով սահմանված էր, տեղի ունեցավ, ընդամենը այդքան բան, հասկացանք, որ մարդը միտում չուներ, ես այդ ժամանակ ընդդիմության ներկայացուցիչ էի։ Ու այսօր, որ հնչում են հարցեր տարիներ շարունակ տեղի ունեցածի մասին, տարիներ շարունակ մենք ենք բարձրաձայնել, դուք չեք բարձրաձայնել, մեզ են տեղամասերում ծեծել, տեղամասերում մեզ են վիրավորել, ես ընդհանրական եմ ասում, պարոն Գաբրելյան, տեղամասերում են ինչ տեղի ունեցել, մեզ հետ է տեղի ունեցել, դուք ձեր համար ձեր գործերին եք եղել, ընդհանրապես չեք էլ ուշադրություն դարձել, թե վստահված անձերը ինչ են խոսում, ինչի մասին են խոսում, կամ որ ասում եք 17 թվականին ինչ-որ ասեցիք ընտրությունները կեղծված են և դրա վերաբերյալ, հա, ասեցինք և ապացուցեցինք 17 թվականին Երևանի ավական ընտրությունների ժամանակ Զիբիլիքսի հայտնի գործը, եթե 18 թվականի հեղափոխությունը չլիներ, այդ գործը չէր բացահայտվելու, կոծկվելու էր, գնալու էր, ինչ? Ով ինչ ուզում է թող բացահայտի, եվ վերջի փոքր հավելում անեմ, պարոն Վարդևանյան, երբ ասում եք պաշտպանության նախարարը գնացել է, մասնակցել է քարոզարշավի, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը քաղաքական պաշտոն է մեկ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը այս պահին քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահն է, ով ներկայ է գտնվել Վեդիում ժամը 3-ին 8-ից հետո հանդիպել է կուսակցականների հետ, ինչ խնդիր կա այդտեղ, ինչ խնդիր կա, այդտեղ որևէ խնդիր չկա, որևէ խնդիր չկա, որովհետև մարդը քաղաքական պաշտոն է զբաղեցնում և կուսակցության նախագահ է, ընդհանրապես գլխավոր շտաբի պետը չէր, պարոն Վարդևանյան, անկապ բացաձայնում եք, ինչ որ ուզում եք բան սարքեք դրանից, ուղղակի պարոն Գաբրելյան, խնդրեմ, ավարտեմ խոսքս, խորհուրդ կտամ ձեզ, ուղղակի, հա, մեկ էլ, որ ասում եք, ընտրական է ցուցակները ստորագրված ուսումնասիրելը շատ դժվար է, բացարձակ դժվար չի, հավատացեք, մենք շատ լավ… Պարոն Վարդևանյան, խնդրում եմ, մի հարգելի գործընկերներ, էլի ընդմիջում հայտարեմ, թե նորմալ կարող եք լսել իրար, բոլորդ հնարավորություն ունեցել եք արտահայտվելու և կունենաք… Կարծում եմ, որ ընտրական այս թեմաների հետ կապված ավելի ձեր հարցերը, որ ավելի առարկայական լինեն, դուք ուղղակի այդ պահը բաց եք թողել, ուղղակի պարոն Վարդևանյան, լինեիք վստահված անձ որևէ ընտրությունում, լինեիք դիտորդ
Եվ այդ ժամանակ կհասկանա, եւ դա լիներ 2016 թվականը, օրինակ հրազդանի ընտրությունների ժամանակ։ Այ այդ ժամանակ լավ կհասկանայիք, թե ինչ էր տեղի ունենում 2016 թվականին հանրապետականների իշխանության ժամանակ ընտրությունների։ Հետո կհամեմատեիք եւ կհասկանայիք, թե ինչ են տեղի ունեցել։ Ես բողոքարկումների մասին չեմ ասում, ասում եմ, ինչ են տեղի ունեցել տեղամասերում։ Ամեն դեպքում ես ձեր հետ չէի խոսում, պարոն Ղազինյան։ Եթե ելույթի համար գնացվեք, ձեզ սիրով խոսք կտամ, իսկ հիմա խոսքը փոխանցեմ պարոն Խաչատրյանին, խնդրեմ։ Բայց ոսոր օգնել եք, երբ են միջում այդ արենք, հա՞։ Ես ձեզ միջի համար եմ ասում, պարոն Ղազինյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Չէ, իր